Չէին սպասում հաղորդման շրջանակներում այս անգամ բացահայտում ենք դիզայներ մոդելավորող Գեղամ Շերոյանին եւ նրա բնակարանային պայմանները։ Երկար տարիներ եմ պարել ու պարը դա իմ ապրելամիջոցն էր, հետո թատրոնը, հետո բեմադրությունները։ Իսկ դիզայներ մոդելավորող Մի բաբաչկայի պատմությունից դարձա հագուստի մոդելավորող ու բնականաբար ամենաբարդ ոլորտ ընտրեցի տղամարդու կոստյումը։ Կարևոր ունակություն։ Վերանորոգման աշխատանքներ են կայացնում, այդ դռելի ձայները լինում է, բայց օքեյ, մոտ անջատած այդ ձայները գլխիս մոտ։ Ապագա ծրագրերում ընտանիք կազմելը հետաձգվում է 2 տարով, որովհետև Պատրաստվում համաշխարհային շուկա մտնել եւ Այսինքն? Դե ուզում աշխարհը իմանա Շերոյան բրենդի մասին։ Մասնագիտական բացահայտումներ։ Տղամարդու կոստյումը կանացի կոստյումից տարբերվում է իր ներքին աշխատանքների շատ լինելը, Բազմազանությամբ։ Բազմազանությամբ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.